Ողջույն, սիրելի հետևորդներ, եթերում դեղորայքային տեղեկատու հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այսօր շատ կարևոր թեմա եմ ընտրել սիրելի հետևորդներ ձեզ համար, որը կարծում եմ էլի սպասվածների շարքից է։ Խոսքը լինեքս պրիպարատի մասին է, սիրելի հետևորդներ։ Լինեքսը համարվում է աղիքային միկրոֆլորան կարգավորող միջոց պրիպարատ։ Երկար տարիներ այն իր տեղը չի զիջում ուրիշ ոչ մի պրիպարատի։ Ես ինքս սրան ականատես եմ եղել, որովհետև ունի շատ բարձր արդյունավետություն եւ հրաշալի որակ։ Կիրառվում է աղեստամոքսային համակարգի մի շարք սիմպտոմների գանգատների վերացման դեպքում եւ դիսբակտերիոզի բուժման դեպքում է կիրառվում, ինչպես բուժիչ, այնպես էլ պրոֆիլակտիկ նպատակներով։ Կիրառվում է եւ երեխաների շրջանում եւ մեծահասակների շրջանում։ Ամենաառաջինը նշեմ, որ լինեքսը ցուցված է դիսբակտերիոզի դեպքում։ Ինչ բան է դիսբակտերիոզ։ Դիսբակտերիոզը դա մեր աղիքային միկրոֆլորայում առկա, ուրեմն, քանակական ու որակական դիսբալանսն է, որը հանգեցնում է փորլուծության, հանգեցնում է փորկապության, սրտխառնոցի, փսխումի եւ մետեորիզմի, ստամոքսի վկնածության։ Դիսբակտերիոզը որպես հիվանդություն այն չի էլ համարվում հիվանդություն, դա պարզապես սիմպտոմ է, որ արդեն ասացի, թե ինչից է ի հայտ գալիս։ Ի հայտ է գալիս, երբ որ մարդու մոտ աղիքային միկրոֆլորան խախտվում է, խանգարվում է, եւ առաջանում են, ահա, իմ թվարկածս այս գանգատները, որոնց բոլորին էլ ես կարծում եմ, որ դուք ինչ-ինչ պատճառներով անպայման բախված կլինեք։ Լինեքսը կիրառվում է, ուրեմն, փորլուծության, փորկապության, սրտխառնոցի փսխման դեպքում որպես օժանդակ միջոց համապատասխան պրիպարատների հետ միասին։ Ինչու եմ շեշտում համապատասխան պրիպարատների հետ միասին։ Սիրելի հետևորդներ, ուրեմն շատ մարդիկ կան, որ սխալ են թույլ տալիս, եւ այդ սխալն էլ այն է, որ ենթադրենք, մարդը ունի փորլուծություն, փորլուծության ժամանակ միայն լինեքս են ընդունում։ Սա սխալ է, սիրելի հետևորդներ, որովհետև լինեքսը փորլուծությունը չի բուժում։ Լինեքսը վերացնում է դիսբակտերիոզը, որը առաջացել է փորլուծությունից։ Եթե մարդու մոտ աղիքային միկրոֆլորան, նորից եմ ասում, խախտվում, խանգարվում է, դա հանգեցնում է փորլուծության։ Այսինքն, եթե մարդու մոտ առաջացել է փորլուծություն, ուրեմն նաև առկա է դիսբակտերիոզ։ Ուրեմն աղիքային միկրոֆլորայում ինչ որ մի բան այն չի ընդանում։ Եվ երբ որ դուք հիվանդին տալիս եք լինեքս, դուք լինեքսը տալիս եք դիսբակտերիոզի դեմ։ Բա ուր մնաց փորլուծությունը։ Նաև պետք է պրիպարատ նշանակվի փորլուծության դեպքում։ Փորլուծության դեղերի 90%-ը ես համոզված եմ, որ ձեզ հայտնի են. Իմոդիում, լոպերամիդ, ենտերոֆուրիլ, ստոպդիար, նիֆուրոմետ եւ այլն։ Եթե մարդու մոտ առկա է փորլուծություն, ենթադրենք բժիշկը նշանակել է, օրինակ, ստոպդիար, նորմալ է, ստոպդիարի հետ նշանակել է լինեքս։ Ինչու է նշանակել լինեքս։ Ստոպդիարը խմում եք, որպեսզի վերանա փորլուծությունը, լինեքսը խմում եք, որպեսզի վերականգնվի աղիքային միկրոֆլորան։ Դիսբակտերիոզին կանխարգելելու լավագույն միջոցներից մեկն է, սիրելի հետևորդներ։ Հետևաբար, եթե դուք եւ համոզված եմ, որ հանդիպել եք անպայման, կհանդիպեք դեղատոմս, բժշկի կողմից նշանակված, որտեղ նշված կլինի փորլուծության կամ փորկապության որևէ պրիպարատ, կողքը նշված կլինի լինեքս, ապա իմացեք, որ այդ բժիշկը շատ խելացի մասնագետ է եւ ճիշտ, ուրեմն, բուժում է ընտրել ձեր հիվանդի համար։ Նույնն էլ վերաբերվում է մնացած դեպքերին, սիրելի հետևորդներ։ Փորկապություն, ենթադրենք, նշանակվել է, օրինակի համար, ձյուֆալակ։ Ձյուֆալակի հետ նշանակվել է լինեքս, նորմալ է, որովհետև ձյուֆալակը վերացնում է փորկապության հետևանքը, փորկապությունը ինքը որպես սիմպտոմ, իսկ լինեքսը վերացնում է դիսբակտերիոզը, որովհետև դիսբակտերիոզը արդեն ասացի, որ կարող է առաջացնել նաև փորկապություն։ Ես ինչու եմ այսքան մանրամասն խորանում ու բացատրում ձեզ, սիրելի հետևորդներ, որպեսզի դուք երկրորդ սխալը հանկարծ չկրկնեք, երկրորդ անգամ նույն սխալը։ Մանրամասն բացատրում եմ, որովհետև շատ մարդկանց մոտ այսպես թյուրըն բռնում կա եւ իրենք խառնում են բոլոր դեղերը, շփոթվում են եւ չգիտեն, որը երբ խմեն, որը ինչից հետո խմեն, ինչը ինչից հետո պետք է անեն։
Դրա համար ես փորձում եմ իմ հնարավորության սահմանում ձեզ մանրամասն բացատրել, որպեսզի դուք ճիշտ ձևով ընդունեք պրիպարատը, որովհետև դեղի ճիշտ ընդունումը, սա ուրեմն շատ կարևոր պայման է, շատ կարևոր նախադրյալ է, թե հիվանդի, թե բժշկի համար։ Բժշկի համար, որ ինքը ճիշտ նշանակի դեղը, ճիշտ բուժում առաջարկի, հիվանդի համար, որ հետևի բժշկի ցուցումներին, ոչ թե խմի ինքնանգլուխ ինչ պատահի երբ պատահի, այլ խմի հստակ բժշկի մասնագետի կողմից նշանակված ցուցումը սիրելի հետևորդներ։ Նույնը վերաբերվում է օրինակ սրտխառնոցին կամ փսխմանը։ Հիմնականում փսխման վրա եկեք դնենք շեշտը, որովհետև փսխումը ավելի արագ է մարդկանց մոտ զարգանում, եթե օրինակ ասենք մարդը թունավորվել է, չգիտեմ, սննդային թունավորում է տարել կամ ինչ-որ մեկ այլ թունավորում, որտեղ աղեստամոքսային համակարգը գտնվում է ոչ նորմալ վիճակում եւ իր մոտ անընդհատ փսխում կա, սա նույնպես հանգեցնում է էլի դիսբակտերիոզի առաջացմանը։ Այո, այս դեպքում էլ կնշանակվի բնականաբար Սմեկտա, Նեոսմեկտին, Նեոգիդրոլ եւ այդ շարքի որևէ պրիպարատ, եւ դրա այդ զուգար կնշանակվի նաեւ Լինեքսը, եւ երեխաների դեպքում եւ մեծահասակների դեպքում։ Հիմա եկեք շատ չմարանամ դեղատոմսերի մեջ, որովհետև դեպքերը տարբեր են, հիվանդները տարբեր են, օրգանիզմները տարբեր են։ Կարծում եմ, որ այս մասը դուք հասկացաք եւ ես կարողացա ձեզ հարամատչելի ձևով բացատրել։ Եթե ունեք հարցեր, խնդրեմ, կարող եք YouTube-ի մեկնաբանությունների բաժնում այս տեսանյութի տակ գրել, ես օրվա ընթացքում անպայման կանրադառնամ դրան։ Հիմա անցնենք առաջ, սիրելի հետևորդներ։ Ուրեմն Լինեքսը թողարկվում է կապսուլաների ձևով, լինում է Linux սովորական եւ Linux Forte, թողարկվում է կաթիլների ձևով փոքրիկ երեխաների համար, եւ նաեւ մանկական պրակտիկայում թողարկվում է նաեւ փոշիների ձևով։ Իհարկե այսօր ես ձեզ կներկայացնեմ սովորական Linux-ի ընդունման ձևը, մենք խոսում ենք սովորական Linux պրիպարատի մասին, մեր հաջորդ արդեն տեսանյութերի ընթացքում ես կանրադառնամ Linux Forte-ին, Linux փոշու դեղաձևին եւ Linux կաթիլներին, սիրելի հետևորդներ։ Բացի վերը թվարկածը սիմպտոմներից, Linux-ը նաև շատ լավ ու շատ լայն կիրառում ունի հակաբիոտիկների բուժման ոլորտում։ Այսինքն, եթե հիվանդին նշանակվում է որևէ հակաբիոտիկ, քանի որ հակաբիոտիկից նույնպես մարդու մոտ կարող է առաջանալ աղիքային միկրոֆլորայի խախտում, հետևաբար Linux-ի ընդունումը եւ Linux-ի նշանակումը արդեն դառնում է կարևոր ու պարտադիր։ Սիրելի հետևորդներ, տեսանյութի սկզբում ես նշեցի, թե ինչ բան է դիսբակտերիոզը, որ դա ուրեմն աղիքային միկրոֆլորայում առկա քանակական ու որակական դիսբալանսն է, որը առաջացնում է արդեն նշեցի թե որ գանգատները, եւ այդ ամեն ինչը վերացնելու համար ուրեմն հիվանդին նշանակում են լակտո եւ բիֆիդոբակտերիաներ, այսինքն աղիքային միկրոֆլորան կարգավորող միջոցներ։ Հիմա եկեք շեշտը դնենք հակաբիոտիկների թերապիայի ժամանակ առաջացած ուրեմն աղիքային միկրոֆլորայի խախտման մասին։ Ինչ եմ ուզում սրանով ձեզ ասել։ Սիրելի հետևորդներ, հակաբիոտիկային թերապիայի ժամանակ մարդու օրգանիզմում տուժվում են էնտերոբակտերիաները։ Իսկ էնտերոբակտերիաները մեր օրգանիզմում պատասխանատու են լակտո և բիֆիդոբակտերիաների համար։ Հետևաբար, եթե չկան էնտերոբակտերիաները, չկան նաև լակտո և բիֆիդոբակտերիաները։ Որն է Linux-ի դերը այս ուրեմն գանգատի, այս սիմպտոմի ժամանակ։ Linux-ը լրացնում է այս 3 բակտերիաների քանակը մեր օրգանիզմում։ Ունի շատ կարևոր առավելություն Linux-ը, չունի որևէ հակացություն եւ չունի տարիքային սահմանափակում։ Կիրառում են նորացին երեխաներից սկսած մինչև մեծահասակներ եւ տարեցներ։ Սիրելի հետևորդներ, այժմ ես ձեզ ներկայացնելու եմ ընդունման կարգը Linux սովորական պրիպարատի մասին։ Դա բոլորիդ հայտնի այն Linux-ն է, որ տուփի մեջ առկա է 16 կապսուլա։ Տեսանյութի ուրեմն սկզբում նկարը արդեն փակցված է, նկարին նայելով կարող եք հասկանալ խոսքը որ Linux-ի մասին է, ինչու եմ շեշտում եւ մանրամասնում, որպեսզի հանկարծ չշփոթեք եւ վերցնեք օրինակ Linux Forte-ն եւ խմեք այնպես, ինչպես որ ես հիմա կնշեմ տեսանյութի ընթացքում, որովհետեւ սա վերաբերվում է սովորական Linux-ի ընդունմանը։ Կխնդրեմ, որ լինեք ուրախadir։ Սիրելի հետևորդներ, Linux սովորական կապսուլաները կրծքի երեխաներից սկսած մինչև 2 տարեկաններին ընդունում են հետևյալ կերպ։
1 կապսուլայից օրական 3 անգամ։ 2 տարեկանից մինչև 12 տարեկանները ընդունում են արդեն 1 կամ 2 կապսուլայից օրը 3 անգամ։ 1 կամ 2-ը արդեն ցույց կտա հիվանդի, ուրեմն վիճակը, կախված է հիվանդի վիճակից։ 12 տարեկանից բարձրներին, մեծերին եւ արդեն տարեցներին նշանակվում է 2 կապսուլայից պարտադիր օրական 3 անգամ։ Ցանկալի է ուտելուց առաջ։ Ճիշտը սա է, չնայած կան մարդիկ, որոնք խմում են ուտելուց հետո կամ ուտելու ժամանակ։ Հիշեք, լինեքսը օգտագործում են ուտելուց առաջ։ Այսքանը լինեքս պրեպարատի մասին, սիրելի հետևորդներ։ Կարծում եմ, որ կարողացա մաքսիմալ ձևով ձեզ բացատրել, որպեսզի դուք սխալներ թույլ չտաք։ Չնայած եթե ինչ-որ մի բան չիմանաք կամ հարկ եղած դեպքում պետք լինի խորհրդատվություն, խնդրեմ, կարող եք գրել ինձ Facebook-յան հարթակի միջոցով կամ YouTube-ի մեկնաբանությունների բաժնում ուղեք ձեր հարցերը։ Ես փորձեցի հնարավորինս մատչելի ձևով ձեզ բացատրել, որովհետև շատ անձան շրջանում մարդիկ կամ որ չգիտեն կամ խառնում են այս ամեն ինչը իրար եւ չեն կարողանում հասկանալ, թե որը որից հետո պետք է խմեն։ Իսկ մինչեւ այսօրվա թողարկումը ավարտելը, ես ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել բոլոր այն հետևորդներին, բոլոր այն անձանց, ովքեր կարդիոմագնիլի տեսանյութի տակ գրել էին հրաշալի մեկնաբանություններ։ Ես հատ առ հատ բոլորիդ մեկնաբանությունները ընթերցել եմ, սիրելի հետևորդներ, եւ պետք է ասեմ, որ նման արձագանք չէի սպասում անկեղծ, չնայած համոզված էի, որ կարդիոմագնիլը այն պրեպարատն է, որ հաստատ 20,000-ից ավել դիտում էր հավաքելու, բայց ականատես եղա 55,000-ից ավել դիտում։ Ուրեմն իմ ալիքը ընդամենը 2 տարեկան է, նորաստեղծ ալիք է համարվում, եթե մենք մեզ համեմատենք մնացած YouTube-յան ալիքների, YouTuber-ների հետ։ Ընդհանրապես 2 տարվա ալիքում, որտեղ կան 7500-ից ավել բաժանորդ, տեսանյութը գրանցել է 60,000-ից ավել դիտում։ Պատկերացնում եք, սա ինչ հրաշալի ցուցանիշ է։ Ես անկեղծ հիացած եմ եւ իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում ձեզ, որ այդքան դրական արձագանքեցիք տեսանյութին։ Եվ պետք է ասեմ, որ մի քանի մեկնաբանություն էի կարդացել, որտեղ մարդիկ հարց էին ուղել կապված արդեն ոչ թե կարդիոմագնիլի, այլ ասպիրին կարդիոյի մասին։ Սիրելի հետևորդներ, մի որոշ ժամանակ հետո ասպիրին կարդիոյի մասին ձեր իմացած այն կանաչ տուփով դեղն է, ես անպայման թողարկում կհրապարակեմ, կխոսեմ նաև ասպիրին կարդիոյի մասին, կբացատրեմ նմանությունները եւ տարբերությունները։ Չնայած կարդիոմագնիլի տեսանյութը, որ ուշադիր դիտեք, այնտեղ ես անդրադարձել եմ դրան, ուղղակի կարելի է հատուկ ձեզ համար եւս մեկ անգամ առադառնալ ու ավելի մանրամասն։ Եվ վերջում, սիրելի հետևորդներ, կխնդրեմ այն անձանց, ովքեր իմ ալիքում դիտում են տեսանյութերը, բայց դեռ բաժանորդագրված չեն, խնդրանքս է, որ բաժանորդագրվեն եւ սեղմեն զանգակի վրա, որովհետեւ դուք դրանով եւ առաջինն եք տեղեկանում ալիքում տեղադրվող բոլոր նոր տեսանյութերի մասին եւ ինձ եք օգնում ալիքի հետագա զարգացման եւ գործունեության համար, որովհետեւ եթե չունենանք բավարար ցուցանիշներ, մեր աշխատանքը հետեւաբար չենք կարողանա շարունակել։ Ես կարծում եմ, որ մենք նման խնդրի առաջ չենք կանգնի եւ բոլորս միասին գնում ենք դեպի առաջ, սիրելի հետևորդներ։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ եւ խոնարհվում եմ։ Շատ շնորհակալ եմ ձեր դրական արձագանքի համար։ Ես էլ իմ հնարավորության սահմանը փորձում եմ ամեն ինչ անել, որ ձեզ ինֆորմացիան հասցնեմ մատչելի, հանրամատչելի տեսքով, այլ ոչ թե բժշկական տերմիններով, տերմինոլոգիա, որ ոչ մեկ ոչինչ չհասկանա։ Ոչ, սիրելի հետևորդներ, իմ առաջադրանքն է ձեզ տալ ճիշտ խորհրդատվություն, եթե այցելում եք դեղատուն սպասարկել բարեհամբույր ձևով եւ տալ մաքսիմալ ինֆորմացիա հիվանդին իրազեկել վտանգի, օգուտի կամ վնասի մասին։ Սա է մեր աշխատանքը, սիրելի հետևորդներ։ Դե ինչ, ինձ մնում է ձեզ մաղթել հաճելի եւ խաղաղ երեկո։ Հետևեք ալիքին, որովհետեւ ընթացքում մեզ սպասվում են էլի շատ ու շատ հետաքրքիր տեսանյութեր։ Շնորհակալություն եւ հաջողություն եմ մաղթում բոլորիդ։